Բարև Վահեր ջան, ամենասկզբից ուզում եմ խնդրեմ, որ ոչ մի ձևով, ոչ մի պատրվակով ու ոչ մի պատճառով բիո զանգվածը չնայի եթերս, բիո մասան ընդհանրապես կապ չունի ես ուղերձիս, ես եթերիս, ես խոսքիս հետ, խոսքս ուղում եմ մի միայն իրական հայերին, Սփյուռքի, Հայաստանի, Հայաստանում եղած հայերի, իրական հայերի, ոստիկան ներկայացուցիչների, վայնիների, հասարակ քաղաքացիների, մի խոսքով բոլոր իրական հայերի. Ես եթերս մենակ ձեր համար, իրադարձությունները ստիպեցին մի քիչ առաջ ընկնեմ, ուրեմն տենց ա պետք։ Հերթականությունը չգիտեմ որտեղից կսկսեմ, որտեղից կպրծնեմ, բայց ամենակարևորը կասեմ։ Այսօր արդեն Արցախի մասին մոռացել ենք ու սկսել ենք կտոր-կտոր Հայաստանը տալ, ճանապարհային քարտեզներով, պայմանավորվածություններով, ոնց անեն, որ մի քիչ էլ Սևանից օգտվեն, որ իրանց սպառված ջրի պաշարները լրացնեն եւ այլն, խոսքը Ադրբեջանի մասին է։ Այսօր չունենք պետական ոչ մի նորմալ կառույց, ոչ մի նորմալ կառույց, որը կարա նպաստի ու հիմքը լինի, որ մենք համարենք մենք ունենք պետություն, մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը այսօր փաստացի օդի մեջ է, որտեղ ոչ մի հիմք չունի, իսկ հիմքերը դրանք պետական կառույցներն են, ուստեղ գործել օրինական դաշտում, այս պարագայում գործել ինչ-որ ստատուսով, եթերով, էլ դրա վախտը չի, դրա ժամանակը չի, ստեղ եթե կա մի բան փրկելու հույս, պահելու, պահպանելու, այդ մենակ ֆիզիկապեսն է։ Ես ուզում եմ կոչանեմ բոլորին, մասնավորապես ոստիկաններին, այսօր դուք պահում եք մի մարդու, ով ծախեց ձեզ, ծախեց մեզ, ծախեց ցանկացած հայի, ցանկացած հայի սիրտ ծախեց, դուք պահում եք այդ մարդուն, չակերտավոր վերապահումով ասված մարդուն, մարդանման չգիտեմ ինչ, դուք հայ լինելով պահում եք չգիտեմ ինչ, կոչս ոստիկաններին կայանում է նրանում, ոնց որ կայանում էր հեղափոխության օրերին, եղեք ժողովրդի կողքը, եղեք մեր կողքը, նոր ձևով, հիմքից, զրոյից մեր երազած Հայաստանը կառուցվելու է, ու այդ Հայաստանը կառուցելու ենք մենք, իսկ դուք նորից աշխատելու եք ոստիկան, մենք բոլորին ենք հիշելու, ով մեր դեմ էր, ով մեր կողքն էր, խնդրում եմ, կոչ եմ անում, պահանջում եմ, հուշում եմ, եղեք մեր կողմից, այս եթերը վերջանալուց հետո յուրաքանչյուր վարկյանը օգտագործվելու է մեր կողմից որպես ֆիզիկական պաշտպանություն մեր հայրենիքի, մեր Հայաստանի, մեր հայազգի, մեր պատմության, մեր հայ գենի, մեր ինքնասիրության սաղ աշխարհի առաջ։ Եթե չգիտեք, ուզում եմ ձեզ մի հատ պուճուրիկ տհաճ գաղտնիք բացեմ, որ օտար երկրներում, որտեղ հայերը ինչ-որ մի բանի դաս են տալիս, այլ ազգի մարդիկ գալի այդ երեխեքին իրանց մոտից տանում են ու պատճառը շեշտում են, որ մենք ուզում ենք ուրիշ ազգի մոտ մեր երեխեն սովորի, որ համ էլ հոգեպես աճի, ոստիկաններ ջան, դուք այսօր պահում եք մարդու, ով ձեզ էլ, ինձ էլ, բոլորիս, աշխարհով մեկ, սաղ ազգերի առաջ, սարքելը չմո, ցավով եմ ասում, բայց այդ փաստա, խոսացեք ձեր բարեկամների, ընկերների հետ արտասահման, տեսեք հայերին ոնց են վերաբերվում, դուք պահում եք իրան, ձեր ինքնասիրությունը գետնին տվողին,
պահում եք մեզնից, ով ուզում է այդ ինքնասիրությունը վերականգնի։ Ուզում եմ բոլորին, ովքեր այսօր պահանջում են Նիկոլի հրաժարականը դավաճան կոչելով, մի հատ հարց տվեք ինքներդ ձեզ, արդյոք եթե ինքը դավաճան է, իրանից մենակ հրաժարականն է հերիք։ Դավաճան անվանում եք մարդու, ուզում եք ընդամենը հրաժարական, մաքսիմալ ու կրկնակի պատասխանատվության պետք է կանչվի համ ինքը, համ իր սաղ թիմը, ով իրան աջակցել է, ով իրան աջակցում է, ով իրան օգնում է, որ Հայաստանը մաս-մաս ծախի, հային սարքի տրյապկա, հայազգը դրան արժանի չէր, դրան արժանի չի։ Ու էլ եմ ասում, բիո զանգվածի մասին չի խոսքը, բիո զանգվածը հենց դրան էլ արժանի է, ու մեր լռելու ու այդ բիո զանգվածի ակտիվ լինելու արդյունքում է, որ այսօր ունենք այն, ինչ ունենք։ Ես այսօր լսում եմ, ասում են նախկիններն են մեղավոր, այսի մեղավոր չի։ Ուզում եմ հարցնեմ, լավ, գերիներով չի զբաղվում, սաղ Facebook-ը, Instagram-ը, սաղ ինտերնետը տարակում այդ կոչերով, այդ պահանջներով, զբաղվեք գերիներով։ Զբաղվում են մարդիկ, ովքեր ընդհանրապես կարան չզբաղվեն, բայց ինքը, որ պարտավոր է, պարտական է դրանով զբաղվի, ինքը դրա մասին չի էլ խոսում, ասեմ ավելին, մի քիչ առաջ նայում եմ ոնց են վերաբերվում զոհվածների ծնողներին, ու ինքը համարվում է հայ, ու իրան աջակցող, պաշտպանող, պահողն էլ է համարվում հայ, եթե հա, ուրեմն չգիտեմ, հայը որն է, մենք ինչ ենք, բա չուկչա ենք, ինչ ենք, ինչ ազգենք, մենք ամեն ինչ ենք կորցնում, խնդրում եմ բոլորին սթափվել, բոլորին, ու նախկին ասելով հիշեք, ես էլ նախկին, ով կա չկա, ով չի եղե, ով եղել է, սաղ նախկին են, սաղ նախկին են։ Նորից եմ ասում ամենակարևորը, չխանգարեք, չխոչնդոտեք, մեր վայենիներին եմ ասում, մեր ոստիկաններին եմ ասում, ամեն ինչ թողեք, եղեք մեր կողքին, մենք հայերով, ովքեր սիրում են Հայաստան, ովքեր սիրում են հային, մենք մի մարմին ենք, մի առանձնացեք, ցանկացած առանձնացած մաս, որ առանձինը մարմնից փտում է, մի տվեք ձեզ փտման։ Ես էլ եմ ասում, ստեղ ուրիշ ոչ մի պայքարի ձև չկա, բացի ֆիզիկականից, որտեղ ֆիզիկապես են մտնում Հայաստան, ոչ թե ստատուսով, ֆիզիկապես էլ պետք է պահենք ու պաշտպանենք։ Նորից եմ կրկնում, մենք ենք կառուցելու Հայաստանը, հաշվետվություն տվեք ինքներդ ձեզ, ում եք դեմ դուրս գալիս ու վաղը ինչի առաջ կարա կանգնեք։ Ու վերջում ընդամենը ուզում եմ ասեմ, կեցեն բոլոր են հայերը Սփյուռքի, Հայաստանի, ովքեր կառուցելու են այդ Հայաստանը մեր հետ, կեցեն բոլոր իրական հայերը, կեցե մեր իրական կառուցվող Հայաստանը, Աստված մեր հետ։